Այսօր կայացած ազգային ժողովի ճեպազրույցների առանցքային թեման արտահերթ ընտրություններն են։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանը նշեց, որ իրենք առաջարկը բացել են։ Վարչապետը ասել է, որ պատրաստ են գնալ արտահերթ խորհրդարանական ընտրության։ Պիտի քննարկենք, հասկանանք ժամկետներն ու մնացած տեխնիկական հարցերը։ Այս պահին բնականաբար մեր առաջարկը բաց է եւ մենք պատրաստ ենք խորհրդարանական առաջին հերթին ընդդիմադիր ուժերի հետ միասին համագործակցելով կազմակերպել եւ գնալ արտահերթ ընտրությունների ճանապարհով։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը դեռ արտահերթ ընտրությունների մասին քննարկում չի ունեցել։ Խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ հայտարարել է Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանը։ Խմբակցության պատգամավոր Իվետ Ատոնոյանն էլ նշեց, թե ԲՀԿ-ը որոշումը կկայացվի քաղխորհրդում։ Երբ քաղաքական խորհուրդը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ կքննարկի առաջարկը, առաջարկի հետ կապված մեր դիրքորոշումը, քաղաքական դիրքորոշումը, որը որ բնականաբար եւ կներկայացվի։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, անդրադառնալով Հայաստանում ստեղծված ներքաղաքական իրավիճակին, առաջարկեց բանակին հանգիստ թողնել ու գնալ ընտրությունների։ Լուսավոր Հայաստանը շարունակելու է փնտրել լուծումներ երկիրն այս վիճակից հանելու համար։ Այս պահին մեր կարծիքով այդ լուծումը այն առաջարկությունն է, որը որ մենք արել ենք։ Մենք շարունակելու ենք դրա ուղղությամբ աշխատանքներ տանել, եւ ես այս հնարավորությունից ուզում եմ օգտվել եւ կոչ անել քաղաքական ուժերին միանալ այդ առաջարկությանը, աջակցել այդ առաջարկությանը, որպեսզի այս ճգնաժամը օր առաջ հանգուցալուծվի։ Հիշեցնենք, որ մարտի 4-ին տեղի էր ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հանդիպումը։ Մարուկյանը խոսեց նաեւ պետական պահպանության ծառայությունն ԱԱՑ մարմինների համակարգից առանձնացնելու եւ վարչապետին ենթակա պետական կառավարման համակարգի մարմին դարձնելու վերաբերյալ։ Ուրեմն պետական պահպանության ծառայությունը հիերարխիայի իմաստով եւ ամբողջ իր սուբորդինացիայով ենթարկվում է վարչապետին ամբողջությամբ։ Այնտեղ տեխնիկական բաներ կան, տեխնիկական։ Այսինքն որոշումները կայացվում են այդ վարչապետի ենթակայությամբ, բայց որ տեխնիկական բաներ կան, որ դան գնում է ԱԱՑ-ով անցնում է։ ԱԺ-ի իմ քայլը խմբակցության պատգամավորները հավելեցին, որ արտահերթ ընտրությունների անցկացման շուրջ ընդդիմության հետ քննարկումները շարունակվում են։ Գագիկ Ծառուկյանի մասով ես կարող եմ միայն ասել, որ ես տեղեկացված եմ, որ եղել է հրավեր, եւ թե երբ կլինի այդ հանդիպումը, ճիշտ ասած, այդ մասով ես ինֆորմացիա չունեմ, բայց հայտնվել է պատրաստակամություն քննարկումները շարունակել, այսինքն որ որպեսզի սխալ տպավորություն չլինի, մենք չունենք մի իրավիճակ, որ այ պետքա պայմանավորվեն, վերջ պայմանավորվեցինք, ունենք փակուղային իրավիճակ։ Պատգամավորները հայտարարեցին, որ երբ իշխանությունն ու ընդդիմությունը համաձայնության կգան, այդ ժամ էլ արդյունքները կբարձրաձայնվեն։